Ողջույն, սիրելի հայրենակիցներ։ Ես Զարան եմ, հոգեբան։ Ապրում եւ աշխատում եմ Կապանում։ Համագործակցում եմ Ժեստ հոգեբանական կենտրոնի հետ եւ միանում Ժեստ հոգեբանական կենտրոնի նախաձեռնությանը, որի նպատակն է չմոռանալ հոգ տանել մեր հոգեկան առողջության մասին։ Այս օրերին ճգնաժամային իրավիճակը մեղմացնելու համար շատ կարեւոր է հետեւել մեր հոգեկան առողջությանը եւ այս ժամանակահատվածը օգտագործել ինքներս մեզ ավելի լավ ճանաչելու եւ մեր ցանկությունները հասկանալու վրա։ Փորձեք հնարավորինս պահպանել հանգստություն եւ զգոնություն։ Այսօր ես կփորձեմ խոսել տագնապների եւ վախերի մասին, քանի որ այս օրերին առավել կարեւոր է կառավարել տագնապները։ Փորձեք հնարավորինս լինել ամբողջական ներկայի հետ, եւ քանի որ մեր տագնապների եւ վախերի հիմնական պատճառը անորոշությունն է ապագայի նկատմամբ։ Ապրեք այստեղ եւ հիմա սկզբունքով։ Հոգ տարեք ձեր մասին։ Փորձեք լինել ամբողջական հենց այս պահի հետ։ Զարգացրեք ձեր սեփական անհատականությունը, ապահովեք հոգեկան հանգստությունը, շփումը ընտանիքի անդամների հետ, ֆիզիկական ակտիվությունը, քանի որ գրագետ եւ ճիշտ մոտեցումը կօգնի շրջանցել ստեղծած իրավիճակը եւ պահպանել հոգեկան հանգիստ մթնոլորտը։ Լինենք առողջ եւ լավատես։